Հարգելի բարեկամներ, դուք ուզում եք, որ ես Նիկոլը մնա վարչապետ եւ երբեք չհեռանա։ Եթե ուզում եք, սեղմեք այս տեսանյութին լայք եւ տարածեք։ Դիտեք այս տեսանյութը մինչև վերջ, տարածեք եւ եղեք ուրشادիտ։ Սա շատ կարեւոր տեսանյութ է, որի մասին բոլոր հայերը պետք է իմանան։ Շնորհակալություն ուրشادության համար։ Սյունիկը հայաստանի ողնաշարն է եւ շատ կարեւոր է որ Սյունյաց 마ֆիան վերջնականապես արմատախիլ լինի Սյունիկի մարզն ընդերկով բավականին հարուստ է եւ այն որ երկար տարիներ Սյունիկի հանք արդյունաբերությունից ծնվել են որոշ խմբակներ եւ այդ միլիարդներով իրենց բանդա ստեղծել ինչը անվիճելի փաստ է Երբեմն էլ տպավորությունը աԵղել, որ Սյունիկը 90-ականների կոլումբիան է, իսկ Ռոբի եւ Միշիկի Շերեփուք հանդիսաթող Խաղաքապետ Մանվելա Արուշանան մաներն էլ Սյունիկում իրեն զրել են Պապլո Էսկոբարի տեղը, չհասկանալով, որ պետության դեմ խախտք կա։ Հույսունեմ, որ նախընտրական Խարոս Արշավին Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը այն մասին Պորպղնձամոլիբդենի ռոբամիշիկական բաժնե մասը ողբաթե մանդատով եւ հմուտ իրավաբանությամբ ամբողջովին կպետականացվի եւ ամբողջ ասույթը կգնա պետական բյուջե։ Կարծում եմ թիմային աշխատանքի հմուտ արդյունքներով դաշուտով կյանքի միայն քաջարանի պղնձամոլիբդենի ռոբամիշիկական այդ բաժնե մասով հայաստանի պետական բյուջեն տարեկան դոլարով 100-ավոր միլիոների եկամուտ կստանա։ Իսկ ռոբասյունած Պաբլոների եկամտի խողովակները չփակելով հայաստանում անհնար կլինի կարգ ու կանոն հաստատել, վերաց սպասվող ճգնաժամը եւ ստեղծել օրենքի դիկտատուրա առողջ եղեգի եւ ՀԴՄ-ները չմոռանակ գրառումը կատարել էր Հայկ Թորոյանը իր Facebook-յան էջում Պուտինը ծածեց փակագծերը Փաշինյանի հետ հանդիպմանը Պուտինը շնորհավորել է նրան ընտրությունների արդյունքների կապակցությամբ Կարծում եմ դա կարևոր է բոլորի առաջին հերթին հայաստանի հայ ժողովրդի համար նկատի ունենալով այն որ նման դժվար սուր հարցերը կարելի է լուծել միայն արդյունավետ աշխատանքի համառորության դեպքում Ինչի համար ամենակարևորը ժողովրդի վստահություն ունենալն է։ Այն դուք ունեք։ Դա ցույց տվեցին ընտրությունների արդյունքները, ինչը շատ կարևոր է։ Իրականում դա ամենագլխավորն է։ Երկրի համար նման դժվարին պահերին դա ամենա կարևոր պայմանն է հետագա զարգացման, ասել է Պուտինը, հավելելով, որ այդ դժվար և սուր հարցերը մեր որոշումների կարիք ունեն։ Դժվար և սուր հարցերը Կրեմլի տեսակետից Լավրովի plany ընդլայնված կիրառումն է Հայաստանի մասնատման։ Երկրի հaraf նոտարելու ռուսական ռազմական ներկայության ճակատային գիծը կամ ռուս-թուրքական նոր սահմանը խոզնավար սոդք գծով հաստատելու ուղղությամբ։ Այս աշխատանքներն ընթացքի մեջ են։ Մոսկվան դրան քրչակել է իր առաջնահերթությունները եւ փորձում է Հայաստանից կորզել դեմարկացիոն եւ խաղաղության պայմանագրեր Բաքվի հետ իր ծրագրերը լեգիտիմացնելու համար։ Հայաստանի համար դժվար եւ սուր հարցերը անվտանգություն Բաքվի ներխուժումներ գերիներ, Արցախի կարգավիճակ եւ այլն Մոսկվան չեն հետաքրքրում եւ այդ մասին րդ առաջին դեմքերը մեկ անգամ չէ որ հայտարարել են ավելին դրանք լրացուցիչ ճնշման լծակ են մոսկվայի եւ բաքվի ձեռքին հայաստանի այդ պայմանագրերը պարտադրելու համար ፑտին իր խոսքում լիովին բացել է ռուսական ծրագրերի փակագծերը եւ այստեղ բանալի բարզարգացումն է հայաստանի հետագա զարգացումը արցախի եւ խաղաղության պայմանագրի դիմաց որի համար Փաշինյանը ստացել է ժողովրդի վստահությունը մոսկվան այս առաջարկ թեզը հատկապես հանդիպման նախորեին ակտիվ շրջանառում էին ռուսական զլմներն ու բաքվի խաբր օֆիցիոզը, որը վաղուց վերածվել է Հայաստանի ուղությամբ Կրեմլի մշակումների տիրաժավորման հարթակի։ Այս խարոշչությունը կառավարվում է մեկ կենտրոնից եւ դա արդեն չի ելཐակծվում։ Հասկանալի է, որ խաղաղության հաստատում նոապա շրջափակումը ընդհանը բարերեն, ավելի ճիշտ դրանք առաջարկվում է իրագործել Մոսկվայի եւ Բաքվի պայմաններով, որը բացառում է Հայաստանի ովորե զարգացում։ Կենսական տարածքների տինք իշխանությունից եւ անվտանգության ռեսուրսների զուրկ երկիրը չի կարող զարգանալ։ Ինչ որոշումներ են կայացրել Պուտինն ու Ինչ է մտադիրանել ընտրության արդյունքը վիճարկող Քոչարյան Քոչ Սարգսյանն դիմությունը, որին Կրեմլը ցանկանում կան է տեսնել, բավական նվաստ ձերում։ Հայաստանի հարաբեդության Նոր խորեր թարանում։ Ինչի է պատրաստ հանրության զգալի mass-ը, որը չի քվեարկել մոսկովյան ծրագրերի օկտին։ Պուտինին քիչ ժամանակ է մնացել եւ դա ձգտում է մինչ այդ փակել Կովկասյան ճակատը։ Իրավիճակը բարդ է, բայց եւ ոչ անհուսալի ավելին դիմադրության մեծացող հնարավորություններով։ Խնդիրն այն է, որ հայկական քաղաքական դասն ընդունակ չէ իրավիճակի համաժեկ կնկալումների եւ գոնե 1 քայլ այն կողմ ծրագրելուն։ Սուր եւ դժվար հարցերը կարող են վերաբերվել ինչպես ռուս-թուրքական ծրագրերին հնազանդվելուն, այնպես էլ դրանք որի համար կա ժողովրդի վստահությունը։ Խորհրդարան անցած ուժերը ուղիղ եւ հավասար պատասխանատվություն են կրում սողացող գործընթացի համար։ Նյութի աղբյուրը լրագիր է։ եմ. Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Գագիկ Ծառուկյանին։ Միշարք քաղաքական ուժերի ղեկավարների հետ անցկացված խորհրդակցությունների շրջանակներում վարչապետի աշխտոնակատար Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանին։ Նիկոլ Փաշինյանը շնորակալություն է հայտնել Գագիկ Ծառուկյանին հանդիպման հրավերն ընդունելու համար եւ նշել. «Մեր գնահատականը ես արդեն հրապարակել եմ։ Դա այն է, որ խորհրդարան ընդ ծությունների արձանագրքում ներքաղաքական ճգնաժամը հաղթահարվեց։ Կարծում եմ որ արահայջeste բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկել՝ մեր համազգային հանրային լավագույն ներուժը եւ այդ մարտահրավերների լուսման հարցում համախմբելու եւ համագործակցության ուժերը մեկտեղելու ճիշտ ֆորմատներ գտնելու ուղությամ։ Իհարկե Բարգավաճ Հայաստան կուսակցությունը երկար տարիներ շատ շոշափելի դեր է կատարում ունի Հայաստանի հարապետության քաղաքական կյանքում։ ա Այս ընտրությունների արդյունքում նա չի հաղթահարել խորհրդարան անցնելու համար արահայջշեմը, սակայն կարծում եմ, որ կուսակցությունը շարունակում է մնալ ազդեցիկ ուժ Հայաստանի ներքաղաքական կյանքում։ Իհարկե եւ վերջին ամիսներին դժվար իրադարձությունների միջով են անցել բայց մենք դեռ առանցյալ տարի հանդիպելու իհարկե կարճատև քննարկելու հնարավորություն ունեցել ենք ես կուզենայի լսել ձեր տեսակետները քաղաքական կյանքի հետագա ընդհացքի վերաբերյալ թե ինչ կարող ենք անել որպես իարտախորհթարանական անդիմությունն ինքնուրապես բարգավաճ Հայաստան կուսակցությունը մասնավորապես եւ կառավարությունը փոխադարձաբար ավելի լուսելի լինեն միմյանց որովհետեւ կարծում եմ որ առավել եւս այս իրավիճակում պետք է ունենալ այնպիսի հաղորդակցության ֆորմատներ որ լավ գաղափարները հնարավորություն ունենանք կյանքի կոչվելու։ Չեմ կարծում, թե լավ գաղապարներ ծնվում են միայն նրանց մոտ, ովքեր ավելի շատ ձայներ են հավաքում խորհրդարանական ընդդրություններում։ Եվ եթե քաղաքական դաշտի միուս ներկայացուցիչների կողմից այդ գաղապարների կիսելու հաղորդակցվելու ցանկություն լինի, մենք պատրաստ ենք հնարավորն անելու, որเปզի դրանք դրվեն այսպես ասած իրագործման հոսկագծի վրա։ Այնպես որ շատ հետաքրքիր կլինի լսել Ձեր դիրքորոշումներն այս հարցի վերաբերյալ։ Գագիկ Ծառուկյան։ Պարոն Վարչապետ, ընդդրություններից հետո իշխող ղեկավարthin ընտրությունների մասնակիցներին մեծ զայն տվողներին այնպես էլ ասացի որ մանդատով չէ ամեն ինչ պայմանավորված մանդատը չկա ուրեմն մենք ղեկավարթի հետ չենք չենք շփվելու մենք ղեկավարթի կողքին ենք քննարկել ենք մասնակցել ենք տեղյակ է են, պահել մեր տեսակետը մեր մտածումը թե ինչպես կարելի է այս վիճակից դուրս գալ անկախ ամեն ինչից մենք խորհրդարանում ենք թե ոչ դա չի նշանակում որ մենք ղեկավարթի կողքին չենք ցանկացած բանից օգուտ կգերի մեր հնարավորությունների սահմաններում միշտ էլ արել ենք անում ենք եւ անելու ենք նյ rurala.ge եթե նկատեցիք քոչը միլիոններ ཐապեց բայց խայտարակ պարտություն գրեց։ Փաստորեն դաշնակներն օգտագործեցին քոչին հույսեր տալով որ հեղաշրջում կանեն։ 5 ամիս փողոցում գեգամիկ ու իշխանիկը վզգոյի սցենարով իրենց պատե պատխփեցին։ Քոչի միլիոնները կամուն տվեցին։ Հազարավոր ձայներ առան որ քրիտիկական զանգված ապահով էին բայց չհաջողեցին։ Հետո հույս տվեցին որ ընտրություններին փողով ձայներ կառնեն առան բայց բավարար չեղավ կրելու։ Հիմա էլ իշխանիկները քոչին հույս են որ խորհրդարան մտնելուն պես Նիկոլին տապալելու են բայց իրականում դաշնակները քոչին քաշեցին 8 համսո պայքարի արդյունքում ոչ թե քոչը Yerevan-ը այլ մերժված դաշնակները որ քոչի միլիոնների հաշվին հաջողեցին կրկին սողոսկել խորհրդարան գրառումը կատարել էր Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում երկու այցելություն հանգուցալու ումը մոտենում է մոսկվայից վերադառնալով որտեղ Պուտինի հետ քննարկել էր ծուր եւ բարձր հարցերով որոշումների կարիքը Նիկոլ Փաշինյանը Վահ Ղարավոցյան այցելել է Պարեկային նոր ճարայության գունդ։ Փաշինյանը հայտարարել է, որ դա կարևորագույն բարեփոխում է օրենքի եւ իրավունքի դիկտատուրա հաստատելու ճանապարհին։ Այս ընթացքում Բաքվի ժՄները հրապարակել են Ալիևի նկարաշուշից Փանախ խանի պալատից։ Այսպես կոչված Ադրբեջանում աղթնակից, այդ պեսել չեն հանդեստանում հաղթանակից։ Միևնույն ժամանակ այդտեղ Սեփական ինքնության տանջալից բնդերտուկը միայն սերվում է։ Այս կապակցությամբ Բաքվում հիշել են Ղզլբաշներին Նադիր Շահին, որը ի դեպ թագադրել էին Ղարաբաղի հայ մելիքները։ Չ Շուշիում ռուսների օկնությամ զվարած Փանահին, որին օգտագործում էին հայկական մելիքական իշխանությունը քանելու համար։ Ամեն ինչ կառնելով իրար Բաքվում եզրակացրել են, որ Ալիևը դնում է նոր ինքնության ու voraqapes Նոր քաղաքական էթնիկ ինտեգրման հիմքը՝ միավորելով երկու բևերները՝ Բաքուն եւ Շուշին։ Եվ քաղաքական նոր կենտրոնը ձևավորում է արևելյան դարպասները դեպի մեր աչքի առաջ կառուցվող աշխարակարգ։ Այս ամատեքստում Ալիևի Աիձա փանահի պալատը բնութագրվում է որպես պատմական ճեղքում։ Կարելի է անվերջ ծաղրել կամ սխալ հանել Կիսագրագետ Ալիևին։ Միևնույն ժամանակ նկատելի է որոշակի համայնային դեպքս պետական քաղաքական հայացակայք աշխարհական մասշտաբներին ներգծվերու ջանքերով ալիևի այսօրվա քննիները ճունելցող աշխարհին առաջին քաղաքակրտությունից մեկը པարկեված մի քանի կայծություններ ստեղծած հայերը դեմ են առել ամրոցի հայացակարգին կառավարությունը կնարկում է ռուսների հետ անվտանգության նոր համագարկ այսինքն բանակը ու տարածքը ռուսների ենթակայությանը հանձնելու հարցը իսկ դրա ռեկավարը ստեղծում է անզնական գվարդիա ազգային ամոտակցության զարայություն ստեղծելու փոխարեն մնում է կառավարության շենքի տանեկին նաև շտաբ տարհանման ուղղաթերի հարթակ առուսվի հաստատ տարօնա կահնջի ամրոցուն պարփակված լուսելիքին ու տեսողությունը բայց նոեմբերի 9-ից հետո հայաստանը ամենամեծ հնարավորությունը ստացավ ազգային պետական խնդիրները կարգավորելու եւ նոր աշխարակարգում դերակատարություն ստանձնելու համար այ թվում կորուսները վերականգնելու լեգիտիմ հնարավորությամբ նման շանսեր ելինում են մեծ փոփոխությունների ժամանում ինչպես օրինակ 1990-ականների սկզբին երբ հուզվեց խորհրդային կայսրությունը հիմա կայսրության վերջնական փլուզման փուլն է որի հետ անեանալո են, են երակողում թաթետը ու ալիևը թաժինյանը քաղաքական կենսունակությամբ դերազանցումը երկուսին է ամրոցի կերտ հայացակարգից ինչ ելք ենք ունենալու թե այդ եղել հանքերում